Գյումրիում հանրային քննարկման էր դրվել բացօթի առևտուրը կասեցնելու նախաձեռնությունը։ Քննարկմանը ներկա են Գյումրու ավականու 4 խմբակցությունների ներկայացուցիչներ։ Բալասանյան դաշինքից քննարկմանը ներկաներ չկային, չնայած նախաձեռնությունը եղել է նաև նախկին քաղաքային իշխանությունների օրակարգում։ Քննարկմանը ներկա էին նաև սննդի անվտանգության տեսչական մարմնի ներկայացուցիչներն ու բացօթի առևտրով զբաղվող անձինք։ Նախ ներկայացվեցին քաղաքի համայրա կենտրոնում մայթերին իրականացվող առևտուրը կասեցնելու պատճառները։ Բոլորիս կողմից նկատելի է փողոցային առևտրի ոչ պատշաճ կազմակերպումը։ Չի պահպանվում սննդամթերքի ճերմային ռեժիմները։ Բացակայում են սննդամթերքի անվտանգության փաստաթղթերը, ինչ էլ իր հերթին անվերահսկելի է դարձնում սպառողների անվտանգություն և առողջությանը սպառնացող ռիսկեր։ Մյուս կողմից փողոցային առևտրի ծանրաբեռնումը փողոցների երթևեկությունը դժվարացնում երթևեկության կանոնակարգումը։ ՍՏՄ ուսումնասիրությունները ցույց են տվել, որ սննդի անվտանգության տեսակետից այս առևտուրը խիստ վտանգավոր է։ Մյուս կողմից անօրինական զավթված են քաղաքի կենտրոնական մայթերը։ Իրականացնում ենք սննդամթերքի վաճառք առանց հաշվի առնելու տարրական հիգենիկ նորմերը։ Ես ողջունում եմ քաղաքապետարանի այն ջանքերը, որոնք որ ուղղվել է այս հարցի լուծման համար, որովհետև շատ համայնքներում կարող էին հստակ դնել հարցը և ասել, որ փողոցային առևտուրը, առևտրի ծառայությունների մասին օրենքով արգելվում է նման առևտրի իրականացումը, և պետք է արգելել։ Տվյալ պարագայում քաղաքապետարանը ձեռնարկել է մի գործընթաց, որը միտված է նրան, որպեսզի ունենանք այլ ընտրանքային լուծում և տվյալ գործնեությունն իրականացնող քաղաքացիները հնարավորություն ունենան իրենց գործնեությունը իրականացնեն ավելի բարեկարգ պայմաններում։ Առաջարկվում է ոչ թե պարզապես դադարեցնել գործունեությունը, այլ այն տեղափոխել հարակից տարածք, որը կհարմարեցվի շուկայի գործունեություն ծավալելու համար։ Իսկ տարածքի սեփականատերը պարտավորվում է 1 տարի շարունակ չփոխել սահմանված վարձավճարը 1 տաղավարի համար։ Պայմանավորվել ենք 1 ամիս անվճարել լինելու տեղափոխվելուց հետո, 1 տարի անփոփոխ լինելու է 1 մետրի համար 300 դրամ, բայց դա ամբողջությամբ իրանք նոր տաղավարներ են այնտեղ կառուցում, նոր շուկա ունենալու համար, ունենալու են իրենք պայստային տարածք այդ տաղավարներից օգտվողների համար։ Փողոցում բացօթի առևտրով զբաղվողները, սակայն քննարկման ընթացքում սկսեցին դեմ արտահայտվել նախաձեռնությանը տարբեր մտավախություններով, նույնիսկ պնդելով, որ իրենց ներկայիս տեղը չեն փոխելու։ Եթե մենք զգանք, որ շուկայի ներսը մեզ ավելի ծերընդու է, հաստատ դուք մեզ շատ չեք մտածել, որ մեր գլխին մի անձրև կա։ Վերջիններից նախապես առաջարկվել էր ներկայացնել նախաձեռնությանը դեմ լինելու պատճառները, դրանք հիմնավորել, որը սակայն առևտրականները չէին կատարել։ Քննարկման ընթացքում վերջիններս չլսեցին կարծիքներ, հեռացան նիստերի դահլիճից։ Հետո քննարկումը շարունակվեց ավելի հանդարտ մթնոլորտում։ Դահլիճում մնացին առևտրականներից քչերը, որոնք շարունակում էին դեմ արտահայտվել նախաձեռնությանը։ Դուք գնաս ժամը 4-ին երկաս ապրանքնից ու սպասես, որ մարդը հավաքի ու գնով գայից ծախսում։ Ավական ու անդամներն ու շահագրգի ռայլանդզին առաջարկեցին խնդրի լուծման տարբերակներ, թե ինչպես կարելի է վերացնել Գյումրու կենտրոնում անթույլատրելի կատարվող փողոցային առևտուրն ու միաժամանակ չվնասել առևտրականների գործունեությանը։ Առաջարկները տարբեր էին նպատակը հասնել նրան, որ առևտրող զբաղվողները իրենց ցանկությամբ շարունակեն աշխատել ավելի լավ պայմաններում։ Նախաձեռնությունը, չնայած քննարկման կողմերի տարբեր հորդորներին, շարունակում էր առևտրականների սրտով չլինել։ Ով ասաց, որ դուք բարեկիրթ միջավայրում ամրագրված կանոններով, հստակ ընտածակարգերով առևտրում, երբ որ զբոսաշրջիկը սիրով կգա ձեր մոտ և ձեր 100 դրամանոց ապրանքը ինքը պատրաստ է գնողունակ լինելու համար 120 վճարել, ով ասաց, որ դուք ավելի շատ գումար չեք վաստակելու։ Այո, հայեցակարգը լավ է, բայց պարտադրում եմ քաղաք ունի 5-ամյա զարգացման պլանը, որը ընդունվել է ավականու որոշմամբ ու
Ես պարագայում էտ է ինկը, որով շարժվում է համայնքապետարանը։ Իսկ գյումրեցիների կարծիքները եւս հակասական են փողոցային առևտրի կազմակերպման վերաբերյալ։ Իմ կարծիքով փողոցային առևտուրը հագահիգենիկ է, ես դեմ եմ ընդհանրապես, ես ընդեղից բան չեմ գնում փողոցներից։ Եթե ճիշտ կազմակերպեն, իմ կարծիքով վատ չի։ Մաքուր չի փողոցային առևտուրը, ավելի լավ կլինի, որ ինչ-որ փակ տարածքների մեջ վաճառեն։ Թոզերը գտնե մի երկուս միսով տակեր են գավ համարը արդեն։ Խոլերայի բուն է սա, շները մեկ կոմից թապարում են։ Տոհապե հատուր տարասկեր եղա, հում է պետ, համեմատ, հա համար յոլակ ես դա էլի։ Քննարկման ավարտին համայնքապետի տեղակալ Դավիթ Արշանյանն ասաց, համայնքապետարանը մինչև վերջ կատարելու է իր առջև դրված պարտականությունները։ Տիգրան Ուիկուրգինյան, Ռաֆայել Ավետիսյան, այսօր։